Մինչև այս պահը ինչ են ցույց տվել ձեր դիտարկումները, ինչպես են անցնում ընտրությունները, ինչ խախտումներ եք արձանագրել, նախ պատասխանեք, հետո։ Ուրեմն այստեղ Հայաքվե դիտորդական առաքելության երկու ներկայացուցիչներով ենք, Ատոմ Մխիթարյան եւ Արամ Պետրոսյան։ Եւ պետք է նշել, որ ընդհանուր դիտորդական կազմակերպությունները գրանցված 6-ն են Վաղարշապատ համայնքի ընտրություններում, տեղական ընտրություններում, բոլորը իրար հետ ունեն 200-ից մի քիչ ավելի դիտորդներ, որոնցից կեսից ավելին Հայաքվեն է ներկայացնում։ Դա նշանակում է, որ մենք հնարավորություն ունենք շատ ավելի մանրամասն վերահսկել ընտրությունների ընթացքը, որովհետև յուրաքանչյուր տեղամասում, իսկ տեղամասերի թիվը Վաղարշապատ համայնքում 47-ն է։ Մենք յուրաքանչյուր տեղամասում կարողացել ենք երկուական դիտորդ ունենալ, որոնք իրար փոխարինելով կամ միաժամանակ հսկում են ընտրությունների ընթացքը։ Բացի դրանից ունենք նաև արագ արձագանքման խմբեր, որ եթե ինչ-որ դիտորդ ինչ-որ մի բան գրանցում է որևէ տեղամասում, կարևոր չի որտեղ, արագ արձագանքման 1-2 խմբերով մենք մոտենում ենք, որի մեջ ընդգրկված է և իրավաբան, և ընտրական օրենսգրքի մասնագետ, և մարդիկ, որոնք նաև տեղի Վաղարշապատի բնակիչներ են և հնարավորության դեպքում կարող են օրինակ նույնականացնել մարդկանց, որոնք օրինակ կրկնաքվեարկություններ կարող են մասնակցել։ Հիմա ինչի համար եմ այս ամբողջը ասում, որովհետև կան արդեն արձանագրված մի շարք խախտումներ, որոնք կարելի է առանձին-առանձին բաժանել մի քանի խմբերի։ Ուրեմն ամենատարածվածը, որ մենք նկատում ենք մեր դիտորդների օգնությամբ, դա բաց քվեարկություններն են։ Բաց քվեարկություն, ընդ որում դա անմիջապես հետևում է ուղղորդմանը։ Մեր դիտորդները Այսինքն չիմացության հետևանք չէ։ Տեսեք ինչպես է, ուրեմն մենք նկատում ենք հետևյալ սցենարը այս ընտրությունների ժամանակ։ Նախ մարդիկ, որոնք մոտենում են ընտրական տեղամաս, մինչև մուտք գործելը, նրանց ինչ-որ մարդ մոտենում է և ամենայն հավանականությամբ ինչ-որ ցուցում տալիս։ Ընդ որում ունենք նաև տեսանյութեր այս առումով։ Հետո այդ մարդը, երբ որ քվեարկում է, այնպես է դնում համապատասխան քվեաթերթիկը։ Ես ներողություն եմ խնդրում, կուսակցությունների անուններ չեմ տալու, որովհետև քվեարկության օրն է և որևէ ազդեցություն մենք չենք ուզում ունենալ, բայց այդ ամբողջը արձանագրում ենք և մեր հաշվետվության մեջ մանրամասն նկարագրելու ենք։ Այնպես են դնում համապատասխան համարի քվեաթերթիկը ծրարի մեջ, որպեսզի տեսանելի լինի այն մարդուն, ում նա նախապես մոտեցել էր քվեարկության տեղամաս, ընտրական տեղամաս մոտենալիս։ Այս մեկ, ուրեմն, շատ-շատ են։ Երկրորդը, ուրեմն, մեքենաներով ընտրողներին տեղամասեր բերելը։ Ընդ որում, այնպիսի մարդիկ չեն այդ մեքենաներից իջնում, որոնք, օրինակ, չէին կարող, օրինակ, ոտքով գալ, բայց ամենայն հավանականությամբ դա ևս ցույց է տալիս, որ ինչ-որ մեկը, ընդ որում նույն մեքենան մի քանի անգամ է պտտվում, և մենք նկատել ենք նաև այնպիսի մեքենաներ, որոնց վրա, ուրեմն, պաստառ կա և համապատասխան համարը կա։ Այսպիսի դեպքեր նկատում ենք հատկապես երկու ուժի, ամենաշատ գերակշռող երկու ուժի կողմից, էլի առանց համապատասխան թվերը ասելու կարող եմ սա ասել։ Ընտրողների մոտ կա նաև չիմացության խնդիր, սա ևս մենք պետք է նկատենք, և ոչ միայն ընտրողների, այլ նաև հանձնաժողովների անդամների և նախագահների։ Որովհետև մենք նկատել ենք դեպքեր, երբ որ հանձնաժողովի նախագահն ինքը չգիտի, օրինակ, ինչպիսի իրավիճակում, ինչպես պետք է իրեն պահի և ինչ անի։ Եվ սա թույլ է տալիս որոշ գիտակից, ավելի ճիշտ, իրավագիտակից ավելի բարձր մակարդակ ունեցող դիտորդին, վստահված անձին, նույնիսկ մի դեպքում լրատվամիջոցին, որպեսզի նա դառնա թելադրողը տվյալ ընտրատեղամասում։ Այսինքն նա սկսվում է, քանի որ իր գիտելիքները շատ չեն հանձնաժողովի նախագահի, նա ստիպված է լինում լսել այն դիտորդին կամ վստահված անձին, որը չի թույլատրվում ուղղակի։ Սա ևս կարող եմ նշել։ Պարոն Պետրոսյանը գուցե ավելացումներ անի։